Вообще մի հատ ղզղնած կնիկ ա ալնում, էսի տաքսի ա նստում, ու էս տաքսիստը սրան դուր ա գալիս։ Սիմպատիչնի, միմպատիչնի ա ալնում, էլի։ В общем, մտածում ա, որ էս տաքսիստին ինչ անի, ոնց անի, կպցնի, տանի, բան-ման անի, էլի։ Տենց սաղ ճամփին մեկ է սկսում ա ասել. «Ախ, վախ, ախ, վախ, ախ, վախ»։ Տենց ախ վախ անելով, սրանք ճամփ են գնում, գնում են, տեղ են հասնում, էս խեղճ կնիկը նեղված էլի, որ տաքսիստը իրան շան տեղ չի դնում, իջնում ա, դուռը շրխկացնելով փակում ա, մի հատ էլ ասում ա՝ «На всякий, մի հատ էլ եմ ասելու, սպասի»։ Ու ասում ա՝ «Ախ, վախ»։ Էս տաքսիստը ֆռում ա, ասում ա՝ «Սիրուն ջան, ես հասկացել եմ ձեր ախ վախը, բայց ափսոս, չի աշխատում իմ ախմախը»։